20 թվականի նոյեմբերի 9-ի այդ հրաչակ զինադատարի ստորագրման հաջորդ իսկ օրը ես մի հատ գրառում արեցի, որ իրավունքը տպեց, որ բաց չթողենք այս անգամ առաջինը խորհրդային անալու հնարավորությունը, խորհրդային անալ ես դրեցի չակերտների մեջ։ Այո, շատ ճիշտ, ամենաճիշտ։ Ես դա ինչի նկատի ունեմ, այն ինչ որ բան հարցում ասեց, ադրբեջանցիների համար դրոշի գույնը երբեք կարևոր չի եղել։ Նրանք այսօր էլ պատրաստ են ԼԳՏՊ-ի դրոշ վերցնել, միայն թե իրանց հողերի հարցը լուծեն։ Հիմա ինչ է պետք Ադրբեջանին, որպեսզի հողային խնդիրներ ունեցող երկրի, որը հողային խնդիր ունի Վրաստանի և Հայաստանի հետ, շատ արագ է հարցը լուծել առանց զոհեր տալու։ Պետք է խորհրդայինանա։ Օրջունիկի ձեինը գցեր առաջ, գնար Վրաստանի Զակաթալան վերցներ կպցներ, գնար Հայաստանից Իշխար վերցներ կպցներ, ասեն ինտերնացիոնալ երկիրային միշտ ամբերություն ստեղաթերթեր։ Լևոն Շանթի պատվիրակության մասին պան Մնասյանը խոսեց։ Այդքան էլ միանշանակ չի այդ պատվիրակության գործունեությունը, որովհետև եթե մենք խոսում ենք դասերի մասին, մենք պիտի նաև հստակ նշենք, թե ինչ կար, ինչ հնարավորություն կար, որը որ մենք չօգտագործեցինք։ Լևոն Շանթի պատվիրակության անդամներից կա Տերտերյանի հուշերը, և մարդը ուղղակի շատ հետաքրքիր տեղեկատվություն է միջերուս գրում իր և Ռուսաստանի, այսպես ասած, արտաքին գործերի փոխնախարար Հայազգի Լևոն Ղարախանի առանձնազրույցից, հենց Լևոն Ղարախանի սենյակում, որտեղ ըստ Տերտերյանին Լևոն Ղարախան իրան ցույց է տվել քարտը այս մոտ 60-ից 70,000 քառակուսի կիլոմետր։ Հարց է տվել, դու ուտ գալիս ես քարտեզը, ասել է, շատ լավ քարտ է դա, հենց հայանպաստ, ասել է, այսօր խորթայնացեք, այս քարտեզը կլինի Հայաստանի։ Այսինքն, երբ որ ապրիլի 20-ին, դրանից ենք օգտվում, այսինքն, եթե 20-ի ապրիլի 26-ին Քեմալը նամակ ուղարկում Լենինին, մարդը բաց առաջարկ անում, ասում է, անդերկով կասա կիսենք, Հայաստանը ու Ադրբեջանը վերցնում են ինձ, Վրաստանն էլ նենց եմ անում, որ խորհրդայնանում է։ Ապրիլի 28-ին Ադրբեջանը խորհրդայնանում է, տենց պատահականությունը չի լինում ընդհանրապես։ Մենք հղում ենք անում, այդ է ապրիլի 26-ին, չէ, հունիսի 1-ին նոր նամակը ստացան, նամակը կարող է սեպտեմբերի 17-ին էլ ստանային։ Բայց այդ բովանդակության մասին Լենինը գիտեր, չէ՞ արդեն։ Եթե դուք գիտեք ապրիլի 26-ին նամակը ուղարկում, դուք մայիսին Լևոն Շանթ եք ուղարկում Մոսկվա, ինչի՞ չեք այդ պահը օգտագործում, և դուք առաջինը խորհրդայնանում այն դեպքում, երբ որ դուք շատ լավ գիտեք, որ Հայաստանի համար սևեր երբեք չի լինել։ Ես հեռու եմ այն մտքից, որ միամիտ էին մեր առաջին հանրապետության ղեկավար, նրանք միամիտ չեն եղել։ Իմ խորհուրդն լավ էլ գիտեին, ուղղակի ամեն մեկը իր կապերը Միացյալ Նահանգներում եղած, արևմուտքում եղած, իրաց թույլ չէր տալիս, այսպես ճշմարտության ու աչքերով նայել։ Եվ այս պարագայում, երբ որ գեներալ Հարբորդ է գալիս, դուք արդեն ասեցիք, բայց դեռ ինչ է, սա գլուխատվում է ամերիկացիների ամեն ինչի նյութականը, այսինքն ամերիկացիները ինչպես թքած են եղել շատ ներողություն մեր վրա, նույնպես էլ շահանակում են թքած ունենալ, նրանց համար կարևորը փողն է։ Ասում է, Հայաստանի մանդատը մեզ ձեր չի տալիս, քյասիպա, Սիրիայի մանդատը միացնենք, որ գոնե մի օգուտ բան, մի բան կարենանք ունենանք ստեղից, էլ լավ, դրանից ավել ձեզ ինչ էր պետք խորհրդայնանալու համար։ Դենիկին ապրիլին պարտվեց իր վերջի մնացորդները հանձնեց Ադրբեջանին ու գնաց։ Եթե մեզ Դենիկինը զենքեր տալիս, եթե մեզ Դենիկինը որոշակի նաև զինվորականներով էր օգնում այդ պատը, դա հասկանալու է։ Դենիկին արդեն ապրիլին 20 թվականի ապրիլին հանձնեց իր բոլոր մոտորանավակներն էլ թողեց Ադրբեջանը ու գնաց։ Ինչն էր, մենք էլ չունենք որովիցե տեր։ Եվ հետո դուք շատ լավ նշեցիք այդ առաջին հանրապետության քաղաքական և զինվորական ղեկավարության միջև առկա տարաձայնությունները, ես նաև նշեմ բանակում առկա տարաձայնությունները, պրոֆեսիոնալ բանակի և մաուզերիստների մեջ եղած այդ տարաձայնությունները, իմջերս պատմագիտության մեջ դա քիչ է խոսվում այդ մասին, բայց անգլիացիները խորհուրդ են տալիս, ասում են օրթի զինվորական կայազորի վրա մի հարցակ, ձեր մաուզերիստերին զսպեք, նրանք գնում են ընդեղ, մի բան արեք, թուրքերը գիտեն լավից վատից բանակում եք, հարցակվելու են, հարցակվեցին սեպտեմբերին, ինչ ստացան, ստացանք են ինչ-որ այսօր ստանում է Ուկրաինան, ասեք մեր նավերը Արարատը չեն կարա բարձրանա, գնացիք ինչ ուզում եք արեք, Ռուսի հետ լեզու գտեք, Ռուսի հետ մայիսին, եթե իսկ միգուցե պետք է հենց մայիսյան այդ ապստամբություն կոչվածը
օգտագործել միանգամից հիմք ունենալու արտասահմանյան տերերի մոտ, որտեղ ապստամբությունը եղել, մեկ է ժողովրդավար երկիր են, պարլամենտական հանրապետությունը, իշխանությունը հասել։ Այսինքն ներկաների իմաստով խելացի չէ։ Այո, այո, այնպես չի, որ սենց իրանք սենց անճար մարդեց ինչ որ եկան, հետո ես նաև անկախության հետ կապ, անկախությունը շատ լավ բան է։ Բայց մենք պիտի մի բան հստակ հասկանանք։ Մենք Հայաստանի Հանրապետությունը 18-ին չի անկախացել, ումից անկախացել։ Հայաստանի Հանրապետությունը բան է, փլուզվեց։ Վրացիները գերմանացիների հետ 18-ի ապրիլին պայմանավորվեցին, Գերմանիան ասեց, ես ձեր անկախությունը ճանաչում եմ, զորք եմ բերում տեղակայում Թիֆլիսում, ես ձեզ կպաշտպանեմ։ Ադրբեջանը Թուրքիայի դեզու կտավ, մերոնք միջևեր դեմ էին Սեյմից դուրս գալու։ Սեյմ չկա, բայց մերոնք էլ ընդդեմ են։ Դե դա էլ է շակերտավոր խելքից մերոնց։ Եվ ո՞ւմ Մինասյանը, որ ասում է, վրացիները դժկամությամբ ճանապարհեցին։ Իսկ ինչի դժկամությամբ ճանապարհեցին։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել էր, հայոց ազգային խորհուրդը ասում էր, երկու կառավարություն ձևավորենք, մեկը Թիֆլիսում, մենք նստենք, տաք է, տաք ջուր կա, պայմանները լավ է, բան, թույն Երևան գնա, մյուսները գնա։ Վրացիները դրա համար վերջում ասեցին, եղբայր, պետությունները նստեք, այս բանը գնացի։ Նույնիսկ նախարար էին լինելու, պատասխանում են, չէ, նախարար եք, ասում են, չէ, բայց դե Թիֆլիսը թողնենք, դե Երևանը հիմա Երևանը, մենք յուղ ենք, ասում են, հետամնացները գնանք Թիֆլիսը, շատ եք դե նախարար եք լինելու։ Այսինքն մենք այսօր ապագայի սխալները չկրկնելու համար մենք պետք է անցյալի սխալների վրա աշխատենք։ Եվ այո, օր առաջ խորթայնանանք, ճակերտավոր կլինի, առաջ ճակերտ կլինի, դա արդեն երկրորդական արձան։ Հայաստանի Հանրապետությունը ցավոք սրտի աշխարհակահաղաղական այնպիսի հորձանուտում այսօր գտնվում, որ մենք ոչ մեկին պետք չենք։ Այսօր ես չեմ հասկանում ուղղակի, ասենք Արցախում կանգնածա ռուս խաղապահ զորակը։ Միշել նա գալու ռուս խաղապահ զորակներին հանի Ստեփանակերտից, որ Միշելի հետ գնում բա։ Միշելը ով է, որ Միշելը ինչ ա որոշում։ Միշելը ոչ իրան չի որոշում։ Մենք հերիք չի քաջացնում ռուս խաղները կրկնենք։ Խատիսյանի սխալները կրկնենք, Եվրոպա եւ ախր այդ Եվրոպան։ Մեզ ընդհանրապես ոչ մի բան երբեք չի տալ եւ առաջին հանրապետության ժամանակ առավել եւս չտվեց։ Դրա համար ես ավարտելով իմ ելույթը մեկ անգամ եւս կարևորում եմ շատ նման հարցերի քննարկումը, դասեր իրոք ես համաձայն եմ, վերնագիր շատ ճիշտ է դրած, պարոն Մամոյանը։ Իրոք դա դասեր է։ Եվ ցավոք սրտի մեր ժողովրդը չի սովորում դասեր քաղել, այդպես նժդերներ ասում։ Չի սիրում է ժողովուրդը, իր սխա, բիսմոթն ասում է, որ նորմալ մարդիկ ուրիշների սխալներից են։ Ո՞վ բան անում, սովորում են։ Մենք անընդհատ մեր նույն սխալը անում ենք, անընդհատ մի օր սպասում ենք։ Վիլսոնի մասին այսպես խոսացող մարդը գնում է ավանում Բաբաջանյանի արձանի մոտ պիկետ անում։ Դա անում է միջև հեղափոխությունը։ Ասում է, այս մարդը Հունգարիա ապստամբությունն ա ճնշել։ Ու այդ մարդուն ոչ մեկ բան չի ասում։ Ես ասել եմ։ Չէ, պետական մակարդակով։ Նա անմիջապես տիկանալավորվում, նրան տիկցեին բան։ Հակապետական քարոզ, հակազգային քարոզ, ամեն նորմալ։ Դիվեր ուղղակի գցեին նայում պիտի բանտում ուներ։ Ավելին ասեմ, որպես միջազգային հարաբերությունների դասախոս եմ ասում։ Նա նաև պատասխան է տալու լինելով դեսպան, իր երեխեքին Կանադայի քաղաքացի դարձնելով, որտեղ դրա իրավունք ինքը չի ունեցել։ Ինքը տեղել է օրենք խախտել, լինելով գործող դիվանագետ։ Ինքը իրավունք չուներ ու չէր կարա իր երեխեքին դարձնել Կանադայի քաղաքացի։ Եվ որ Արմեն Խաչատրյանի, որ մահացավ Բելարուսում դեսպանին, ասում հարց ուղղեցին, ասցին, «Բա Ղազախստանում Հայաստանի դեսպան կար մի հատ, մտավ ֆրանսիական Տելեկոմ աշխատելու, հետո այնտեղ մնաց»։ Դուք դա ո՞նց եք, ասում է, դե մարդը գնացել է կապել ունի, բան, ասինքն ո՞նց կապել ունի։ Դե դեսպանը քի սովորական շատ ներերություն գաստարբայտեր է, ի՞նչ է գնացել է կա։ Նա իմ երկրի նախագահի հավատարմագրերն է տանում ասում։ Նա այս երկրի ծառանը նա ո՞նց է գնացել դարել, այս կամ այն երկրի մասնակ, կամ այդ ի՞նչ կապել ունի։ Այդ ոչ մեկ չի ուզում կարծես, դեսպանը դեպի չի կապել։ Հա, նախկին դեսպաններից մեկը, չէ՞։ Արասահակյանը չէ։ Առաջ, հա։ Բարսասիրյան պաշտոնյան Ղազախի աղջկա հետ աղջկա ուզեց ամուսնացնել։ Արևելյան այդ աղջկան ուզեց։ Այսինքն մենք այս պետականության մասին չենք խոսում, բայց Ղազախը ունի զատով հարուստ է։ Բայց երբ որ հերթը գալիս է պետականության մասին իրոք մտածելու, մենք այդ պետականությունը մերը չի։ Նույնը եղել է նաև առաջին հանրապետության մերը չէր դա, թե Թիֆլիսում լավ էր,
Թուրքիայում բանում էինք, դեսպանատում ունեինք եւ այլն, Թուրքիա հետ պետք էր հարաբերություններ հաստատել Սևրի պայմանագիր 170,000 քառակուսի կիլոմետր, բայց ցավոք սրտի մենք այս նոյեմբերից հետո էլի կրկնեցինք նույն սխալը։ Լրիվ միջալից ես ասում եմ մեր բնակետներին, ինձ ինչ նեղանում, ասում դուք ասում եք ֆիզիկան, մաթեմատիկան ճշգրիտ գիտություններ են, ամենը ճշգրիտ գիտությունը պատմությունն է, 100 տարի մեկ դաժան պատժող գիտություն նախարարություն է, մեկ դարը մեկ պատմությունը կրկնում է, հիմա է խորթային միությունը չէ ստեղծում, հրով սրով ոնց որ այն ժամանակ էր ստեղծում, Ուկրաինայում ստեղծում է այն, ինչ որ ժամանակին արվել է եւ նաեւ չի արվել, որ պիտի արվեր, դրա համար ես եւս մեկ անգամ ողջունում եմ նման նախաձեռնությունը, պարոն Վարդանյան, եւ իրոք ժամանակն է եկել, որ մենք մեր սխալներից դասեր քաղենք եւ հասկանանք, թե որն է մեր ամենակարևոր սխալը, որ այդտեղ միշտ սխալվում ենք, գալի հաստում ենք, թվում է, թե նոր այդտեղ միշտ սայթակում սխալվում ենք։